برضه سبارم ورشة بيت. باري ورشنيشكا لا هيك نورمال نورمال سبارم ورشة بيت. سبارم نورمال ورشة بيت يعني. يمعنى هيك خاتشا توروبين وزومينك تانينك ألانكي ها ساسونا ها بيت خاتشا توروبين ورطانينك ألانكي مات بطاطلة بيت قال لي إنك أوديك أبي كل خاور كارتو غالتنا إتي ميات روشنالي هتر كارتو من بروبلم يس إنك تعلو إلي هيما هيما وزمات تاني ساسونا. نايك ما هل يدان شنك هارسا كنن كاران كيتار ذكين كي ده هارسا كنن تشونا كوش هلاني نيسو لانك برسنين كابار تنك هاي يعني هي توخنك تاتك مش يس يدان خوشان هيتار ذكين كيلي ها ها شبيت كاتر اكباهل نخابس ورخن كيشتنا ها بيتكا اصلا كيلي اسكت ورتب كيت يدان ميوز ماسو وينش كا ميوز ماسوف ساسون هي خوصات سلم ساسون ناسما هاتاتا داتا بولا زانجتين مكيج واخوما اتقالان كتا ասացի մի հատ գործը լրիվ ուսումնասիրի զանգի ինձ ասա որտեղ ես թուլ տեղ տեսնում ու կասեմ հիմա դատավորը էդի նայում ա էդ էլ կզանգտա կասի պարոն վարչապետ Շատ լավ։ Դե այդ մյուս մասով թող հետաձգեն, միչև ես ստեղ բանը նաև դե ստեղ եմ կակրաս կխոսամ, ահա այս նորմալ անցավ բանը հանդիպում։ շատ լավ պարոն վարչապետ շատ լավ Լավ, լավ։ Ես այս Եղավ, ես դե կզանգեմ։ բանին հետաձգում եմ, բայց Քոչարյանին Ես էսպես հեսա կխոսամ ձերբակալում ենք։ բանի հետ։ Հա։ Սաս, Շատ հա, լավ։ լավ, լավ։ Արտուր, իստե միջ կա։ Բան վարձապետ, Արտուր։ ռուսները շատ ծանր են տանում այդ բանի ձերբակալումը Խաչատուրովի։ Եկել են պրիստավիտիրները, հա, հազվետքի համ ֆեյսբուքի ասում են այտենց բան մի արեք ասում կապ չունի գոնե ՕԹԿԲ-ից անեք նոր դա մեծ ապտակ է ՕԹԿԲ-ին ասում շատ բաներ կլինի Իսկ Քոչարյան հետ կապված ինչ կա նորություն կա Քոչարյան հետ կապված պատահանում հրե լսում են հեսա կտան բանը Քոչարյանը կլինի ով է եկել որ ինչ են ասում Պրիստավիցիլն է ԿՍՌ-ի և ՖՍՀ-ի Հայաստանում երկու պաշտոնական ներկայացուցիչները ասում են դա մեծ ապտակ կլինի ՕԹԿԲ-ի հեղինակության վրա։ Գոնե հանեք, հետ կանչեք, նոր ինչ ուզում եք արեք։ Բավարը գնա չկա էլ։ Դե չենք թողի գնա, կպահենք։ Ելքը իրան կարգավիճակ տանք կամ մի բան անենք, բայց չձերբակալենք, որտեվ տանք ասում են մեծ պրոբլեմա էլի։ Լավ, նա ասում է խոսա։ Լավ, եթե կարում ենք պահենք, ինչ անենք, չտանեն կալանքի։ Եթե կարում ենք, ինչ անենք, իսկ ասում ենք, պրոբլեմ ենք տալու էլ երուսների հետ։ շատ ծանր է ոնց որ հիմա ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարին բռնեն ըստ ես այդ կառույցի ձանն ենք հեղինակությունն է էլի լավ ես ամ շատ ու կզանգեմ լավ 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 Անգես լավ պես Անգեր ռուսները շատ ծանր են տանում։ Ռուսները շատ ծանր են տանում։ Անգեր շատ ворը կարող ունեն խնդրեմ տան, ես նոր վարչապետին ասացի։ Նորից իրանք ամ հետախուզության պես նա զանգի, ամբրեզի դիրեկտորը։ Ասում են ես ինչ եք անում։ Ինչ անեմ ասում գրավ կիրառեն։ Գրավ թող կիրառեն երևի թե կամ ծորագրություն խափանման միջոցը տրեք։ 50-ը գրավը ճիշտ է, գիտես քի։ Հա, թո մեծ գրավը լինի, որտիսի բանին չկպնեն, էլի, հիմնավոր կասկածին չկպնեն։ Հա։ Բայց դա չեմ մանում։ Ինչ անեմ, դատավորին ասեմ։ Դատավորին ինձ պետք է ասենք այդ հարցը, բայց միաց հասկանանք ինչ ենք անում։ Ես սենց ասեմ, նա դու վարչապետի հետ խոսա, էլի։ Վարչապետի հետ խոսացի նոր նիստի է։ Հա։
ասեց ինձ կարևոր է, որ ինքը չփախնի երկրից ու բան չունի։ Եթե կարելի է Խաչատուրովին մեծ գրավով ազատել, մեծ գրավ չի կարալու այդ վճարի, որի ցավաճարելու։ Մի մեծ մի խոսքի մի 20 միլիոնը չի կարող վճարել։ Գիտես թե ասում գրագրությունը ցենտրես։ Ինչ է ստորագրությունը, ինքը դսի մարդ է, ոնց է ստորագրությունը գնալու, ինքը դուրսն է աշխատում։ Գրավը ճիշտ ավելի։ Ստորագրությունը եթե ընտրեմ, պիսեք կփակեմ, չթողեմ դուրս գնա։ Դե միգուցե չթողենք ելա։ Դե կարելի է տենց անել, տենց ու գրավի դեպքում էլ կարանք, ասենք, լավ դու բան արա դոսքի։ Դու բան արա դոսքի։ Ժամը 3-ին անգեր, ժամը 3-ին անիստը։ Ասա թո դու հետաձգեն նիստը։ Էլի հետաձգեն։ Թո նիստը հետաձգեն, մի հատ վարչապետը թո այդ բանից դուրս գա իրա։ Լավ է։ Թո դուրս գա վարչապետը, հետո խոսանք։ Ես խոսացի, բայց ամենաթու մի հատ էլ խոսանք, էլի մի հատ հասկանանք։ Մի հատ խոսա, հա, որովհետեւ։ Հա։ Դու ես դա ես բանին դասեմ թո բան անեն, ապետ հետաձգեն հələ Խաչատուրովին, կամ դու ասա նայի մեկը։ Ուզված դու ասա, էլի։ Ես կասեմ դեսա։ Մնացած նորմալ է։ Մնացած նորմալ է, ընդհանուր բան եք անում, բան վարձը կան, ուղիսակա հետո դատարանը հոչիրը պետ որոշումը կկայացնի կալանավորման։ Մնացած է խանգիստում։ Դու Շվեյցարիա ես, թե Ռուսաստան։ Շվեյցարիա, հիմա գնում եմ Ջորգայից, այդ հանդիպեմ ու թռնեմ Երևան։ Հա, ասեմ ես գալի։ Հա։ Հա, նո։ Նո։ Հա։